Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ցուցակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю чистку, ставлю защиту для каждого человека. Отдельно составляю натальную карту, астрологическую матрицу. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я людей принимаю в себя в доме, если не можете приходить. Работаю онлайн с помощью видеозвонка. Каждую субботу и воскресенье у меня прямые эфиры, где я отвечаю на ваши вопросы. Пишите ваше имя, сколько вам лет и сфера вопроса. Здоровье, наличие негатива, финансы. Я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать на русском. Ինչպես գիտեք, սիրելիներս, ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը՝ անձնական, գործնական, ֆինանսական, առողջական, կա ձեր վրա արդյոք նեգատիվ, թե ոչ։ Ես նման իմ ուղիղ եթերները շատ յուրահատուկ են, ես նման հարցերի նույնպես պատասխանում եմ։ Ինչպես գիտեք, դուք էլ ակտիվ եղեք ձեր լայքերով, ձեր սրտիկներով, ձեր մեկնաբանություններով, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Գոհար, 35 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Կա խնդիրներ, սիրելի Գոհար, բայց մի վախեցեք, անպայման կատարեք բժիշկների ցուցումը, կլինի լավացում, կլինի ապաքինում։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ։ Լիլիթ, 21 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Լիլիթ, 21 տարեկան, առողջական։ Սիրելի Լիլիթ, կա առողջական խնդիր, կա նաև լավացում, կա նաև ապաքինում, կատարեք բժիշկների ցուցումը, դուք կլավանաք, դուք կապաքինվեք։ Գևոր, 46 տարեկան, ֆինանս։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորի համար, Գևորգի համար։ Գևորգ, ֆինանսներ։ Կա խնդիրներ, կա դժվարություններ, սիրելի Գևորգ։ Սիրելի Գևորգ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որը փակում է ոչ միայն ձեր ֆինանսական հաջողությունները, նաև հաջողությունները ձեր անձնական ոլորտում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Գևորգ, և ֆինանսներ կլինի, և հաջողություն կլինի։ Դավիթ, 25 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Դավիթ, 25 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ, հատկապես, սիրելի Դավիթ, ընդհանրապես ճիշտ է, կա խնդիրներ, բայց խելացի եղեք։ Սկզբից ցույց է տալիս, որ դուք պետք է ֆինանսական հաջողություն ունենաք, ֆինանսական հիմքեր ունենաք և որոշակի ժամանակ հետո ձեր և անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Հետևեք ավելի լավացել եք ձեր ֆինանսականը եւ դուք հնարավորություն կունենաք անձնական ոլորտում նույնիսկ լինել երջանիկ։ Աննա, 28 տարեկան, առողջական։ Աննա, 28 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Սիրելի Աննա, կա լավացում, կա ապաքինում, մի վախեցեք, դուք կապաքինվեք։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գայանե, 51 տարեկան, անձնական։ Գայանե, 51 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Գայանե։ Ձեր անձնականը ամբողջովին գլխի վրա տարած է, սիրելի Գայանե, մի վախեցեք, բայց ցույց է տալիս, որ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդիրը, պրոբլեմը թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, սիրելի Գայանե։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Գայանե, 37 տարեկան, անձնական։ Գայանե, 37 տարեկան, անձնական։ Սիրելի Գայանե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Գայանե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հնարավորություն է, ճիշտ է, կա խնդիր, կա պրոբլեմ, բայց դուք այդ խնդրից, պրոբլեմից, սիրելի Գայանե, հաջողությամբ դուրս եք գալիս։ Ալբերտ, 28 տարեկան, անձնական։ Ալբերտ, 28 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալբերտի համար։ Սիրելի Ալբերտ, ձեր վրա կա տոհմական անեծք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական։ Այս անեծքը ձեր անձնականը փակում է, սիրելի Ալբերտ։ Քնարիկ, 41 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Քնարիկի համար։ Կա խնդիրներ, սիրելի Քնարիկ, ձեր առողջական ոլորտի հետ կապված, կա խնդիրներ, կա դժվարություններ։ Սիրելի Քնարիկ, ձեր առողջական խնդիրը դա սովորական խնդիր չէ։ Ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որը բերել է նման առողջական խնդրի առաջ է կանգնեցրել։ Նման իրավիճակում բժիշկները չեն կարողանում օգնել, բացի բժիշկներից պետք է դիմեք էքստրասենսի, սիրելի Քնարիկ, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի արդյունավետ բուժում։ Հիվանդը ձեր բիոէներգետիկ դաշտն է, ձեր վրա մագիա կա, ձեր վրա կախարդանք կա, որը ձեզանից խլում է ձեր կենսական էներգետիկան և ձեզ կանգնեցրել է նման խնդրի առաջ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Մարինե, 43 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Մարինե, 43 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Մարինե, համ ֆինանսական ոլորտի հետ կապված, համ անձնական ոլորտի հետ կապված, ոնց որ դուք ձեզ կորցրած լինեք, բայց մի վախեցեք, սկսվելու է հաղթական ժամանակահատվածը, դուք և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում ունենալու եք հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Տարոն, 58 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տարոնի համար։ Տարոն, 58 տարեկան, անձնական։ Սիրելի Տարոն, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն և մոտ ժամանակահատվածում։ ինչ երազանք որ ունեք, սիրելի Տարոն, ձեր երազանքը կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վալյա, 52 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վալյայի համար։ Վալյա, 52 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Վալյա, և ֆինանսական ոլորտի հետ կապված, և գործնական ոլորտի հետ կապված, և անձնական ոլորտի հետ կապված, բայց մի վախեցեք, մի հիասթափվեք, խնդիրները, պրոբլեմները թողնում եք, ձեր դեմ բացվում է հաջողության, հնարավորության ժամանակահատված։ Շնորհակալ եմ։ Մարինե, 44 տարեկան, անձնական։ Մարինե, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Սիրելի Մարինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կապ, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական երջանկություն, ձեր վրա գիր կա, որը փակում է ձեր անձնականը։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հակոբ, 39 տարեկան, դատի պատասխանը ոնց կլինի։ Հակոբ, 39 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Հակոբ, բայց դուք այդ դատական իրավիճակից դուրս եք գալու հաղթանակով, լինելու է դրական, լինելու է ի օգուտ ձեզ, սիրելի Հակոբ։ Մհեր, 18 տարեկան, ֆինանսական։ Մհեր, 18 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Մհեր, ցույց է տալիս, որ մի վախեցեք, մի հիասթափվեք, դուք ուժեղ վախեր ունեք, սիրելի Մհեր, որ ձեր ֆինանսականը չի լինի, ձեր գործնականը չի լինի, շատ դեպքերում դուք ձեր վախերով ամեն ինչ փակում եք, մի վախեցեք, որովհետև ցույց է տալիս, որ դուք ձեր վախերով ամեն ինչ փակում եք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր այս վախերը ձեր վրայից մաքրեք, ձեզ էլ դրեք պաշտպանություն, սիրելի Մհեր, և ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում կլինի հաջողություն։ Ներքին վախեր ունեք, որը ամեն ինչ քանդում է։ Չեք կարողանում այդ վախերը հաղթահարել։ Հնարավոր է նաև հոգեբանական խնդիրներ ունեք դուք, սիրելի Բարև ձեզ, բարև ձեզ։ Փոքր անչափահասներին չեմ նայում։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Արտյոմ, 33 տարեկան, անձնական։ Արտյոմ, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Արտյոմի համար։ Սիրելի Արտյոմ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի արջով, ձեր երազանքը նպատակը կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Լևոն, 35 տարեկան, առողջական։ Լևոն, 35 տարեկան, առողջական։ Սիրելի Լևոն, կա առողջական խնդիրներ, մի վախեցեք, մի հիասթափվեք, անպայման կատարեք բժիշկների ցուցումը և կլինի լավացում, կլինի ապաքինում։ Մարիամ, 34 տարեկան, տան հարցը կլուծվի, թե ոչ։ Մարիամ, 34 տարեկան, տան հարցը կլուծվի, թե ոչ։ Սիրելի Մարիամ, ձեր վրա կա թուղթուգիր, որը ամեն ինչ քանդում է, քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում, որ տան հարցը կլուծվի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր է, որ ձեր տան հարցը լուծվի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Անահիտ, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Սիրելի Անահիտ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդան, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Անահիտ, նոր կլինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լայքերի, սրտիկների համար շատ-շատ շնորհակալ եմ։ Անպայման գրեք ձեր հարցը, գրում եք անունը, անունները գրում եք ու հարցը չեք գրում։ 1000 անգամ անունը գրում եք, ձեր հարցը չեք գրում։ Սևակ Մարիետա, անձնական։ Սևակ Մարիետա, անձնական։ Սիրելի Սևակ, սիրելի Մարիետա, ձեր անձնականի վրա թուղթուգիր կա, որը փակում է ձեր անձնականը, որպեսզի լինի անձնական, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից, որպեսզի լինի անձնական։ Ձեր վրա թուղթուգիր կա, որը ամեն ինչ քանդում է, սիրելի Սևակ, սիրելի Մարիետա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Մարինե, 34 տարեկան, ընտանեկան։ Մարինե, 34 տարեկան, ընտանեկան։ Կա խնդիրներ, կա տպարտություններ, սիրելի Մարիետա։ Սիրելի Մարիետա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր և անձնականն է փակված և ընտանեկան բարդություններ և խնդիրներ կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից, որպեսզի լինի հաջողություն։ Սեդա, Գևորգ, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեդայի և Գևորգի համար։ Սեդա, Գևորգ, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Սեդա, սիրելի Գևորգ, ոնց որ ձեր անձնականը քանդված լինի, բայց դա ժամանակավոր է, սիրելի Սեդա, սիրելի Գևորգ, դուք կկարողանաք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Նարինե, 35 տարեկան, անձնական։ Նարինե, 35 տարեկան, անձնական։ Սիրելի Նարինե, կա խնդիրներ, կա դժվարություններ և անձնական, և ֆինանսական ոլորտում, բայց մի վախեցեք, և անձնական, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Մի վախեցեք, ձեր դեմ հնարավորություններն ու ճանապարհները բացվելու են։ Շնորհակալ եմ նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը և հարցը։ Սոնա, 36 տարեկան, աշխատանք, ֆինանսեր։ Սոնա, 36 տարեկան, ֆինանսական։ Կա դժվարություններ, սիրելի Սոնա, ֆինանսական ոլորտում կա խնդիրներ, բայց մի վախեցեք, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ճիշտ է, կա խնդիրներ, կա դժվարություններ, բայց կա նաև ելք, կա նաև հնարավորություն։ Դուք այդ ելքը, այդ հնարավորությունը կտեսնեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հրաշ Լիլիա, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հրաչի և Լիլիայի համար։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր նվերների համար։ Հրաչ Լիլիա, անձնական։ Կա դժվարություններ, սիրելի Հրաչ, սիրելի Լիլիա, բայց այդ դժվարությունները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանքներ որ ունեք, ձեր երազանքները կատարվելու է, ձեր անձնական ոլորտում կա խնդիր, բայց նաև կա հաղթանակ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Կարինե, 60 տարեկան, ձեր ժառանգության գումարը կստանաք, թե ոչ։ Կարինե, 60 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Կարինե, սիրելի Կարինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը չի թույլ տալիս, որ դուք կարողանաք ձեր ժառանգությունից օգտվեք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր վրայից այս նեգատիվը մաքրեք, ձեր վրա դրեք պաշտպանություն, նոր այդ ժամանակ ժառանգության գործի հետ կապված դուք կունենաք հաղթանակներ։ Քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում, որ ձեզի բաժին կհասնի այդ ժառանգությունից։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սվետա, 44 տարեկան, անձնական։ Սվետա, 44 տարեկան, անձնական։ Ոնց որ քնած լինի ձեր անձնականը, սիրելի Սվետա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սվետա, և կլինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Լիլիթ Ասադուր, անձնական, Լիլիթ Ասադուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը, Լիլիթ Ասադուր, կա խնդիրներ, սիրելի Լիլիթ, սիրելի Ասադուր, կա բարդություններ, կա դժվարություններ, բայց դուք կկարողանաք այդ բարդություններից, այդ դժվարություններից հաղթանակով դուրս գալ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ճիշտ է, կա խնդիրներ, բայց դուք կկարողանաք հաղթանակով դուրս գալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Անչափահասներին չեմ նայում։ Ալիդա Արգա, անձնական, Ալինա Արգան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալինայի ու Արգամի համար։ Սիրելի Ալինա, սիրելի Արգամ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, երջանկություն է ցույց տալիս, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աննա Արտաշ, Աննա Արտաշ, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի ու Արտաշի համար։ Կա խնդիրներ ֆինանսական ոլորտում, կա խնդիրներ, կա խնդիրներ, սիրելիներս, սիրելի Աննա, սիրելի Արտաշ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը ամեն ինչ քանդելու է, հենց հիմա էլ դուք քանդված վիճակի վրա եք։ Քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում հաջողություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի հաջողություն։ Ամեն ինչ քանդված էր, սիրելի Աննա, սիրելի Արտաշ։ Գայանե 61 տարեկան։ Գայանե 61 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Սիրելի Գայանե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում, եւ ընտանիքի, եւ անձնական, եւ ֆինանսական լինելու է հաջողություն, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաջողությամբ դուրս եք գալիս։ Լուսինե 36 տարեկան անձնական։ Լուսինե 36 տարեկան անձնական։ Շնորհակալ եմ նվերների ու լայքերի համար, շատ, շատ շնորհակալ եմ։ Լուսինե 36 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Լուսինե, կա խնդիրներ ձեր անձնականի հետ կապված, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ճիշտ է, դժվարություններ կա, բայց նաև ճանապարհներ կա։ Խնդիրները թողնում եք անցյալում, ձեր դեմ հասնում է հաջողության ժամանակահատված։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր մեկնաբանությունների։ Նաիրա 52 տարեկան, թուղթուգիր կամ անեծք կա, թե ոչ։ Նաիրա 52 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նաիրայի համար։ Թուղթուգիր անեծք կա, թե ոչ։ Նաիրա 52 տարեկան։ Ընդհանրապես կա անեծք, սիրելի Նաիրա, կա տոհմական անեծքը, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի երջանկություն եւ կլինի առողջություն։ Խնդիրներ կան եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում, նաեւ առողջական ոլորտում։ Հասմիկ 29 տարեկան ընդհանուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկին։ Հասմիկ 29 տարեկան, կա խնդիրներ, սիրելի Հասմիկ, ոնց որ ձեր երազանքները, նպատակները փակված են, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, դուք դուրս եք գալիս, դուք ազատվում եք այդ խնդիրներից, պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողություն, հաջողություն եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Արփի Արմեն, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփիի եւ Արմանի համար։ Արմեն, Արփի Արմեն։ Կա խնդիրներ, սիրելի Արփի, սիրելի Արմեն, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Կա ուժեղ պրոբլեմներ, հատկապես ձեր անձնական ոլորտում, բայց մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, սիրելի Արփի, նեղությունն ու դժվարությունը թողնում եք, ձեր դեմ բացվում է հաջողության, երջանկության ժամանակահատված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Էդիտա 48 տարեկան անձնական։ Էդիտա 48 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդիտայի համար։ Սիրելի Էդիտա, եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում ունենալու ես հաջողություն։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Մագդա 20 Մագդա 29 տարեկան անձնական։ Մագդա 25 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մագդայի համար։ Մագդա 25 տարեկան անձնական։ Մագդա 25 տարեկան անձնական։ Սիրելի Մագդա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի անձնական եւ կլինի երջանկություն։ Ձեր վրա թուղթ ու գիր կա, որը կապում է, փակում է ձեր անձնականը։ Գեղեցիկ 36 տարեկան անձնական։ Գեղեցիկ 36 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գեղեցիկի համար։ Սիրելի Գեղեցիկ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների ու նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Մելինա, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մելինայի համար։ Մելինա, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Մելինա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական։ Ձեր վրա մագիա կա, ձեր անձնականը փակված է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Անժելա, 32 տարեկան, երկուշաբթի օրը գործնական քննությունը կտա, կանցնեք թե ոչ։ Այո, սիրելի Անժելա, դուք ձեր գործնական քննությանը կհաղթեք, կանցնեք, սիրելի Անժելա։ Դրական կլինի ձեր քննության արդյունքները։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ասեք, լսում եմ։ Անպայման, անպայման, իհարկե, աչքաբուսանք պետք է անես։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ։ Զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսացանկի միջոցով։ Սոֆիա, 69 տարեկան, անձնական։ Սիրելի Սոֆիա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր է լինի անձնական։ Կա առողջական խնդիրներ, սիրելի Սոֆիա, անհապաղ դիմեք էքստրասենսի, մաքրման գործողություն կատարեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աննա, 26 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Աննա, 26 տարեկան։ Կա բարդություններ, կա խնդիրներ, սիրելի Աննա, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, սիրելի Աննա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն։ Գոհար, 36 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 36 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Գոհար, բայց մի վախեցեք, ձեր և անձնական ոլորտում և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ճիշտ է, կա խնդիրներ, բայց դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Գոհար, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Անձնական հաջողություններ ցույց տալիս, սիրելի Գոհար։ Խնդիրն ու պրոբլեմը թողնում ես անցյալում։ Գոհար, 19 տարեկան, անձնական։ Գոհար, 19 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Կա խնդիրներ, սիրելի Գոհար, անձնական ոլորտում, գիտեք ինչ, կա խնդիրներ, սիրելի Գոհար, բայց մի վախեցեք, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, ուղղակի որոշակի ժամանակ է ցույց տալիս։ Մարինե, 50 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Նարինե, Նարինե, 50 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարինեի համար։ Սիրելի Նարինե, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Ճիշտ է, կա խնդիր, բայց այդ խնդրից դուք հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր դեմ ճանապարհներ է բացվում, ձեր դեմ հնարավորություններ է բացվում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Կարեն, 20 տարեկան, անձնական։ Կարեն, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Կարեն, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա տոհմական անեծք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի երջանկություն, նոր կլինի հաջողություն, նոր և ֆինանսականն է փակված, և անձնականն է փակված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Սյուզաննա, 46 տարեկան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Սեդա, 72 տարեկան, անձնական։ Սիրելի Սեդա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է, ձեր գործնականը փակված է, սիրելի Սեդա, կա նաև առողջական խնդիրներ, անհապաղ դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի ֆինանսական հաջողություն, որպեսզի լինի առողջություն։ Կա առողջական խնդիրներ, դիմեք էքստրասենսի, մաքրվեք, որովհետև բարդություններ է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Մանե, 23 տարեկան։ Ինչ է սպասվում անձնական ոլորտում։ Մանե, 23 տարեկան։ Սիրելի Մանե, ձեր վրա կա նեգատիվ, հնարավոր է ձեր սիրած տղայի վրա նույնպես, որը բերելու է խնդիրներ, բերելու է պրոբլեմներ։ Սիրելի Մանե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից և ձեր սիրած տղայի վրայից մաքրեք, որպեսզի լինի երջանկություն, քանի կա այս նեգատիվը, ոչ մի լավ բան չեմ տեսնում, սիրելի Մանե։ Մանան, 22 տարեկան, անձնական։ Մանան, 22 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մանանին։ Կա խնդիրներ, սիրելի Մանան, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Արմեն 28 տարեկան։ Արմեն 28 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Արմեն, կա խնդիրներ, սիրելի Արմեն, ձեր և անձնականն է փակված և գործնականն է փակված, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Արմեն, և անձնական կլինի, և գործնական կլինի։ Այս թուղթուգիրը ամեն ինչ փակվում է, սիրելի Արմեն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Աննա, 46 տարեկան, անձնական։ Սիրելի Աննա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա թուղթուգիր կա, ձեր վրա տոհմական անեծք կա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Աննա, և կլինի անձնական։ Սիրելի Աննա, դուք ունեք առողջական խնդիր, հորմոնալ ֆոնի հետ կապված։ Անհապաղ դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Գոհար, 57 տարեկան։ Գոհար, 57 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 57 տարեկան։ Սիրելի Գոհար, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, սիրելի Գոհար, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Էլեն, 20 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլենի համար։ Էլեն, 20 տարեկան։ Կա խնդիրներ ձեր անձնականի հետ կապված, սիրելի Էլեն, և ֆինանսական, և անձնականի հետ կապված, բայց մի վախեցեք, դա ժամանակավոր է, դուք և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում ունենալու եք հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Վարսեր, 42 տարեկան, անձնական։ Վարսեր, 42 տարեկան, անձնական։ Սիրելի Վարսեր, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի վարձեր, եւ կլինի երջանկություն, եւ կլինի հաջողություն։ Քրիստինե, 45 տարեկան, անձնական։ Քրիստինե, 45 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Քրիստինեի համար։ Սիրելի Քրիստինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի ուրախություն։ Ձեր անձնականը ամբողջովին փակված էր, սիրելի Քրիստինե։ Ձեր վրա կախարդանք կար, որը ամեն ինչ փակում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Ստեփան, 24 տարեկան, անձնական։ Ստեփան, 24 տարեկան, անձնական։ Սիրելի Ստեփան, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Ստեփան, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հաջողություն ես ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Կարինե, 34 տարեկան, ինչ է սպասվում։ Կարինե, 34 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի Կարինե, հաջողություն է սպասվում ձեր կյանքի բոլոր ոլորտներում, եւ անձնական, եւ գործնական, եւ ֆինանսական խնդիրներ կան, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար, շատ, շատ շնորհակալ եմ։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Գևորգ, 34 տարեկան։ Գևորգ, 34 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորգի համար։ Սիրելի Գևորգ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ամեն ինչ փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Գևորգ, նոր կլինի հաջողություն։ Գևորգի վրա շատ ուժեղ մագիա կա, շատ ուժեղ կախարդանք կա, ամեն ինչ փակված է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սինա, 47 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սինայի համար։ Սինա, 47 տարեկան։ Սիրելի Սինա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, փակված է եւ անձնականը, փակված է եւ գործնականը, կա նաեւ առողջական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն։ Այո, սիրելի Սոնա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, շատ ուժեղ, շատ ուժեղ իրավիճակ է, բարդ իրավիճակ է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Ռուզաննա, 47 տարեկան։ Ռուզաննա, 47 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Այո, դուք կարող եք ինձ դիմել, ես մաքրման գործողություններ եմ անում, պաշտպանություններ եմ դնում։ Այո, կարող ենք ինձ դիմել։ Ռուզաննա, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուզաննայի համար։ Սիրելի Ռուզաննա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, հաջողություն հատկապես ֆինանսական ոլորտում։ Եթե ֆինանսական խնդիր է կա, դուք այդ խնդրից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Սիրելի Մարինե, դուք հղի եք, ես իրավունք չունիմ հղի բիոէներգետիկ դաշտի մեջ մտնել։ Մերի 52 տարեկան, Մերի 52 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Մերի 52 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Մերի, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր դեմ բացվում են հնարավորություններ, ձեր դեմ բացվում են ճանապարհներ։ Նույնիսկ եթե դուք ճանապարհի հետ կապված էլ խնդիրներ, պրոբլեմներ ունեք, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Նարինե 22 տարեկան, ինչ է սպասվում։ Նարինե 22 տարեկան, ինչ է սպասվում։ Հաջողություն է սպասվում, սիրելի Նարինե, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում հաջողություն է սպասվում։ Շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ սրտիկների համար։ Ժաննա, 20 տարեկան, առողջական և անձնական։ Ժաննա, 20 տարեկան, առողջական և անձնական։ Տեսնենք, ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ժաննայի համար։ Սիրելի Ժաննա, և անձնական ոլորտում է լինելու հաջողություն։ Եթե նույնիսկ առողջական խնդիր է կա, դուք լավանալու եք, դուք ապաքինվելու եք։ Հատկապես կատարեք բժիշկների ցուցումը, սիրելի Ժաննա, կլինի լավացում, կլինի ապաքինում։ Լիանա Արման։ Կգրի Արմանը, թե ոչ։ Լիանա Արման։ Կգրի, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Լիանա Արման։ Կա խնդիրներ, սիրելի Լիանա, սիրելի Արման։ Չէ, չեմ տեսնում, որ կգրի։ Փակված է էմոցիոնալ դաշտը։ Մարդը չի ցանկանում հարաբերությունները շարունակել, չի գրի։ Ձեր և Լիանայի և Արմանի վրա կա մագիա, որը փակում է միության ճանապարհը, որպեսզի լինի շփում, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի հարաբերությունները շարունակվի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր է գրի, նոր հնարավոր է լինի շարունակություն։ Սուրիկ 38 տարեկան անձնական։ Սուրիկ 38 տարեկան անձնական։ Սիրելի Սուրիկ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սուրիկ, նոր հնարավոր է լինի անձնական, փակված է Սուրիկի մոտ անձնականը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Արմո 47 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Արմոյի համար։ Արմո 57 տարեկան։ Արմո 57 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը։ Սիրելի Արմո, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ամեն ինչ փակված է, և անձնականը, և գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Արմո, և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն։ Կա նաև առողջական խնդիրներ, միջասեռական ուղու հետ կապված, երիկամի հետ կապված Արմոյի մոտ, դա նույնպես նեգատիվի պատճառով է։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, շատ-շատ շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Դուք էլ ակտիվ եղեք ձեր նվերներով, ձեր լայքերով, ձեր սրտիկներով, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Գայանե, 44 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Գայանե, 44 տարեկան։ Սիրելի Գայանե, եթե կար նույնիսկ խնդիրներ ձեր անձնական ոլորտում, դուք այդ անձնական խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, խնդիրը, պրոբլեմը թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հնարավորություն, ձեր դեմ բացվում է ճանապարհներ։ Քրիստինա, 19 տարեկան, անձնական։ Քրիստինա, 19 տարեկան, անձնական։ Սիրելի Քրիստինա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական, անտեղ մի ժամանակ մի կորցրեք, սիրելի Քրիստինա։ Վիգեն, 44 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վիգենի համար։ Վիգեն, 44 տարեկան։ Սիրելի Վիգեն, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Անուշ, 29 տարեկան։ Անուշ, 29 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անուշի համար։ Սիրելի Անուշ, ձեր վրա թուղթ ու գիր կա, ձեր վրա մագիա կա, ձեր վրա տոհմական անեծք կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն, և կլինի հարստություն, և կլինի հաջողություն։ Ամբողջովին ամեն ինչ փակված էր, սիրելի Անուշ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Խչո 24 տարեկան անձնական։ Խչո 24 տարեկան անձնական։ Սիրելի Խչո, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Խչո, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Էդգար 41 տարեկան ընդհանուր։ Էդգար 41 տարեկան ընդհանուր։ Սիրելի Էդգար, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մերի 24 տարեկան ընդհանուր։ Մերի 24 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Մերի։ Եվ անձնական, և գործնական ոլորտում, սիրելի Մերի, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն։ Ամեն ինչ փակված էր, սիրելի Մերի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների ու նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Նարինե 28 տարեկան անձնական։ Նարինե 28 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Նարինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունես, սիրելի Նարինե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Կարինե 22 տարեկան անձնական։ Կարինե 22 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Կարինե, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Սիրելի Կարինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, որը փակում է ձեր ճանապարհը։ Ոչ թե թուղթ ու գիր, այլ հնարավոր է նավս, բացասական էներգետիկա կա։ Սիրելի Կարինե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի երջանկություն։ Լորա 22 տարեկան անձնական։ Լորա, 22 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լորայի համար։ Սիրելի Լորա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա թուղթ ու գիրք կա, ձեր վրա կախարդանք կա։ Ձեր անձնականը պետք է ստացվեց, չստացվեց, որովհետև ձեզ կախարդեցին։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն։ Ամեն ինչ փակված էր, սիրելի Լորա։ Լիլիթ, 44 տարեկան անձնական։ Լիլիթ, 41 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Լիլիթ, 41 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Լիլիթ, անձնական ոլորտում կա խնդիրներ, սիրելի Լիլիթ, ամեն ինչ տարած է։ Գիտեք ինչ, կա խնդիրներ, բայց մի վախեցեք։ Ճիշտ է, դժվարություններ կա և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, բայց նաև կա ելքեր։ Մի վախեցեք, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակը, հատված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Նազիկ, 69 տարեկան, անձնական առողջական։ Նազիկ, 69 տարեկան, անձնական առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Նազիկ։ Սիրելի Նազիկ, ձեր և առողջականն է բարդության առաջ կանգնած և ձեր անձնականն է փակված։ Ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի և անձնական ոլորտում լինի հաջողություն և առողջական ոլորտում։ Ձեր առողջական խնդիրը հիմնականում այս նեգատիվի պատճառով է, ձեր անձնական դժբախտությունը նույնպես։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Նելսոն, 27 տարեկան, անձնական։ Նելսոն, 27 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նելսոնի համար։ Սիրելի Նելսոն, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու է։ Անահիտ, 54 տարեկան, անձնական։ Անահիտ, 54 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Անահիտ, սիրելի Անահիտ, ձեր վրա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից։ Հորմոնալ ֆոնի հետ կապված նույնպես խնդիրներ կա, սիրելի Անահիտ, և այդ խնդիրները նույնպես այս նեգատիվից է։ Այդ նեգատիվը բերել, կանգնեցրել է դատարկ անձնականի առաջ։ Նազելի, 18 տարեկան, անձնական։ Նազելի, 18 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նազելիի համար։ Կա խնդիր։ Սիրելի Նազելի, ձեր անձնականը պիտի լիսնես, չստացվեց, քանդվեց։ Դուք արդեն լավ էլ հասկանում եք, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա։ Ձեր անձնականը կախարդանքով փակեցին, սիրելի Նազելի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Պետք էր լիներ ամուսնություն, պետք էր լիներ սեր ու միություն, չստացվեց, որովհետև ձեր վրա կախարդանք արեցին։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից, որպեսզի լինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ։ Ալվարդ 39 տարեկան, Ալվարդ 39 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Ալվարդ։ Սիրելի Ալվարդ, ձեր վրա կա թուղթուգիր, որը բերում է և անձնական խնդիրներ, և ֆինանսական խնդիրներ։ Ֆինանսականը ամբողջովին փակված է, մեկը երկուս չի դառնի, սիրելի Ալվարդ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Ալվարդ, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի երջանկություն։ Ամեն ինչ փակված էր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հովհաննես, 44 տարեկան, ֆինանսական։ Հովհաննես, 44 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Հովհաննես։ Կա խնդիրներ, գիտեք ինչ, սիրելի Հովհաննես, ձեր և ֆինանսականն էր փակված, և անձնականն է փակված։ Սիրելի Հովհաննես, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որի պատճառով ինչին ձեռ եք տալիս, չի ստացվում, ձեր մոտ անընդհատ մինուսներ է, պարտքեր է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Հովհաննես, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի ֆինանսական հոսքեր, և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն։ Վրույր 37 տարեկան, ֆինանսական, Վրույր 37 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վրույրի համար։ Կա խնդիրներ, սիրելի Վրույր, կա խնդիրներ։ Սիրելի Վրույր, ձեր վրա կա թուղթուգիր, որը ամեն ինչ փակում է, և ֆինանսականը, և անձնականը, ինչին ձեռ եք տալիս, քանդվում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Վրույր, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի ֆինանսներ լինի, որպեսզի հաջողություն լինի։ Այո, սիրելիներս, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, ես ոչ միայն կանխատեսումներ եմ կատարում, նաև մաքրման գործողություններ եմ կատարում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի համար։ Դուք կարող եք նաև ինձ դիմել, բայց կամքը ձերն է։ Դա պարտադիր չէ, որ ինձ դիմեք, բայց մաքրեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Քրիստինե 39 տարեկան։ Քրիստինե 39 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Քրիստինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Ես Երևանում եմ, կարող եք զանգել, ժամ պայմանավորվել, այցելել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Սրբուհի 61 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սրբուհու համար։ Սրբուհի 61 տարեկան, սիրելի Սրբուհի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր տան վրա կա կախարդանք, ձեր տան վրա կա մագիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սրբուհի, և կլինի հաջողություն, և կլինի երջանկություն։ Անչափահասներին չեմ նայում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Խչո 24 տարեկան անձնական։ Խչո 24 տարեկան անձնական։ Սիրելի Խչո, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Խչո, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հերիքնաս 58 տարեկան։ Հերիքնաս 58 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերիքնասի համար։ Կա խնդիրներ, սիրելի Հերիքնաս։ Սիրելի Հերիքնաս, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա։ Կա առողջական խնդիրներ, կա անձնական խնդիրներ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Հերիքնաս, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի առողջություն։ Ձեր առողջական ոլորտում շատ վտանգավոր իրավիճակներ ցույց տվեց, սիրելի Հերիքնաս, որը հենց այդ նեգատիվի պատճառով է։ Դիմեք, մաքրվեք, որպեսզի չկանգնեք այդ առողջական պրոբլեմի առաջ։ Մարիամ, 48 տարեկան անձնական։ Մարիամ, 48 տարեկան անձնական։ Սիրելի Մարիամ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, եթե խնդիր է, կա, պրոբլեմ է, կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Մանե, 19 տարեկան անձնական։ Մանե, 19 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մանե։ Սիրելի Մանե, ձեր տան վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր ընտանիքի վրա կա նեգատիվ, որը չի թողնում, որ դուք անձնական ունենաք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Մանե, որպեսզի լինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ նվերների համար։ Անահիտ, տան հարցով տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Անահիտ։ Լավ կլինի, սիրելի Անահիտ, ձեր տան հարցով լավ կլինի, ձեզանից էլ աշխալուսանք եմ սպասում։ Լավ կլինի, ճիշտ է, մի քիչ ծղծղվում է, բայց վերջում լավ է լինելու, կլինի ձեր տան հարցը։ Շաքե, 55 տարեկան անձնական։ Շաքե, 55 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Շաքեի համար։ Սիրելի Շաքե, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Շաքե, որպեսզի լինի անձնական։ Ձեր անձնականը անընդհատ քանդվում է։ Ինչ-ինչ ձեր ես տալիս, քանդվում է, սիրելի Շաքե։ Լիա, 43 տարեկան, անձնական։ Լիա, 43 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Լիա, 43 տարեկան, անձնական։ Սիրելի Լիա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր դեմ սկսում է հաջողության ժամանակահատված, Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների համար, ձեր լայքերի ու ձեր սրտիկների համար, անչափահասներին չեմ նայում, բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աննա, 36 տարեկան, աշխատանք, անձնական։ Աննա, 36 տարեկան, աշխատանք, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Աննա, 36 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Աննա, և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում, բայց մի վախեցեք, և անձնական ոլորտում է լինելու հաջողություն, և ֆինանսական ոլորտում։ Այդ փակված իրավիճակը, սիրելի Աննա, ժամանակավոր է։ Կա խնդիրներ, բայց դուք կարողանալու եք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Վարդան, 20 տարեկան, անձնական։ Վարդան, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Վարդան։ Սիրելի Վարդան, ձեր հայրական ազգը անեծքի տակ է։ Եթե ուշադրություն դարձրած լինես ձեր հորաքույրերի, հորեղբայրների մոտ, կա անձնական խնդիրներ, կա վաղաժամ մահեր, կա ֆինանսական բարդություններ, երեխա ունենալու հետ կապված խնդիրներ։ Այս նեգատիվը ազդում է նաև քո վրա, չի թողնում, որ դու առաջ գնաս։ Դիմե էքստրասենսի, դիմե պայծառատեսի, կատարե մաքրման գործողություն, դուրս եկ այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն։ Անտեղի ժամանակ մի կորցրա, որովհետև ժամանակը ամենակարևոր բանն է, որ մարդ չի կարողանում հետ վերադարձնել։ Շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Ռոման, 40 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռոմանի համար։ Ռոման, 40 տարեկան։ Սիրելի Ռոման, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Գևորգ, 46 տարեկան, անձնական։ Գևորգ, 46 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Գևորգ, կա խնդիրներ և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Սիրելի Գևորգ, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակել են, անձնականը հետ էլ նաև փակվել է ձեր ֆինանսականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Գևորգ, և կլինի հաջողություն և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Արևիկ, 46 տարեկան, անձնական։ Արևիկ, 46 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արևիկի համար։ Կա խնդիրներ, սիրելի Արևիկ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, նաև ձեր ֆինանսական ոլորտում է լինելու է հաջողություն։ Ուղղակի շատ քիչ ժամանակ է մնում, դուք այդ բոլոր խնդիրներից, սիրելի Արևիկ, հաղթանակով դուրս եք գալիս։ Գևորգ, 33 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորգի համար։ Գևորգ, 33 տարեկան, կա խնդիրներ, սիրելի Գևորգ, եւ ֆինանսական, եւ անձնական ոլորտում, ոնց որ ձեր ճանապարհները փակված լինեն, բայց դա ժամանակավոր է, մի վախեցեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք եւ դուք կունենաք հաղթանակներ եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում, սիրելի Գևորգ։ Ժամանակավոր է խնդիրները, բայց պետք է առաջ գնա ու իրա դեմ բացվում է ճանապարհներ։ Համլետ, 63 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Համլետի համար։ Համլետ, 63 տարեկան։ Սիրելի Համլետ, հաջողություն է ցույց տալիս ձեր կյանքի բոլոր ոլորտներում, հատկապես մեծ հաջողություն է լինելու ձեր ֆինանսական ոլորտում։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, բանկերի հետ կապված, աշխատանքի հետ կապված, իրավաբանական խնդիրներ կան, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գոհար Երվանդ, անձնական։ Գոհար Երվանդ, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի եւ Երվանդի համար։ Գոհար Երվանդ, անձնական, կա խնդիրներ, սիրելի Գոհար, սիրելի Երվանդ, բայց մի վախեցեք, կա խնդիրներ, կա դժվարություն, կա բարդություն, բայց դա հաղթահարելի է, ձեր դեմ հնարավորություններ կա, դուք կկարողանաք այդ հնարավորություններից օգտվել, սիրելի Գոհար, սիրելի Երվանդ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վալեր, 32 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վալերի համար։ Վալեր, 32 տարեկան։ Սիրելի Վալեր, ձեր վրա կա տոհմական անեծք, որը ամեն ինչ քանդում է, ամեն ինչ փլուզում է։ Դու ինչի ձեռ ես տալիս, դա քանդվում է։ Դու հիմիկվա դրությամբ հենց քաոսի մեջ ես, սիրելի Վալեր։ Դիմել էքստրասենսի, դիմել պայծառատեսի, այս նեգատիվը քու վրայից մաքրի, որպեսզի քու կյանքի մեջ հաստատուն որևէ մի բան լինի։ Ինչին ձեռ ես տալիս, սիրելի Վալեր, փլուզված է, դուք հիմիկվա դրությամբ փլուզման մեջ եք, անկում եք ապրում, սիրելի Վալեր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս, ձեր լայքերի, ձեր նվերների համար։ Լևոն, 36 տարեկան, անձնական։ Լևոն, 36 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լևոնի համար։ Լևոն, սիրելի Լևոն, կա խնդիրներ, բայց նաև կա ելք, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, մի վախեցեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք, առաջ գնացեք, հաջողություններ է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վարուժան, 49 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վարուժանի համար։ Վարուժան, 49 տարեկան, կա խնդիրներ, սիրելի Վարուժան, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, դուք վախենում եք, ձեզ թվում է, թե այդ խնդիրներից դուք չեք կարողանա դուրս գալ, ձեր ներքին վախերն է, բայց մի վախեցեք, սիրելի Վարուժան, դուք այդ բոլոր խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր և ֆինանսական ոլորտում է լինելու հաջողություն, և անձնական ոլորտում է լինելու հաջողություն։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք և կտեսնեք, որ այդ հաղթանակները կան, սիրելի Վարուժան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների ու լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Փիրուզա, 36 տարեկան, անձնական, Փիրուզա, 36 տարեկան, անձնական։ Սիրելի Փիրուզա, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, Ինչ երազանք, նպատակ որ ունեք, դա կատարվելու է։ Ինչի մասին որ երազում եք, ինչի մասին որ հարց եք տալիս, դա կատարվելու է։ Կա խնդիր, դուք այդ խնդիրներից դուրս եք գալիս, խնդիրը, պրոբլեմը թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է անձնական երջանկության ժամանակահատված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Անդո 36 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անդոյի համար։ Անդո 36 տարեկան, սիրելի Անդո, ձեր վրա կա սիրային մագիա, որը խնդիրներ է առաջացնում և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Սիրելի Անդո, կա դեպրեսիա, դա կա հոգեբանական խնդիրներ, դա ոչ թե հոգեկան խանգարումի հետ է կապված, սիրելի Անդո, այլ ներքին վախեր։ Այս ներքին վախերը, այս թուղթուգիրը ձեր վրա բերել է, քեզ գցել է նման դեպրեսիայի մեջ։ Հայլու մեջ նայում եք, ձեզ չեք հավանում, ձեզ չեք հավանում, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և մաքրվեք, այդ վախերն էլ կկարողանաք հաղթահարել, այդ խնդիրներն ու պրոբլեմներն էլ կկարողանաք հաղթահարել։ Անչափահասներին չեմ նայում, սիրելիներս։ Հերմինե 22 տարեկան անձնական, Հերմինե 22 տարեկան անձնական։ Սիրելի Հերմինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Նարեկ 20 տարեկան ապագա, Նարեկ 20 տարեկան ապագա, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Կա խնդիրներ, սիրելի Նարեկ, մի վախեցեք, ընդհանրապես կա խնդիրներ, բայց մի վախեցեք, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, առաջ գնացեք և ձեր դեմ կբացվի ճանապարհներ, ձեր դեմ կբացվի հնարավորություններ և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լամարա 20 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ ասում տիեզերքը։ Լամարա 20 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Լամարա, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, այնպիսի աշխատանք է լինելու, որտեղ որ դու կարողանալու ես քո մասնագիտական հնարավորությունները լավ օգտագործել։ Նաև անձնական ոլորտում էլ է ցույց տալիս, սիրելի Լամարա, որ լինելու է հաջողություն։ Աննա 35 տարեկան, աշխատանքդ կփոխես, թե ոչ։ Աննա, աշխատանքդ կփոխես, թե ոչ։ Սիրելի Աննա, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա մագիա, որը եթե աշխատանքդ էլ փոխեք, ոչ մի օգուտ չի տալիս։ Ավելի լավ կլինի դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը մաքրեք ձեր վրայից, նոր կկարողանաք ճիշտ որոշում կայացնել, որովհետև քանի սիրելի Աննա կա այս նեգատիվը, դուք կեղտից ելնում եք, կեղտաջուրն եք ընկնում, չեք կարողանում ճիշտ որոշում կատարել, մաքրվեք և կկարողանաք ձեր ֆինանսական ոլորտում հաջողություն ունենալ և անձնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Լուսինե 24 տարեկան անձնական, Լուսինե 24 տարեկան անձնական։ Սիրելի Լուսինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ-որ խնդիր եղավ, որից դու քեզի կորցրել ես, քեզ թվում է, թե անձնականը փակված է, ոչ, սիրելիս, ձեր անձնականը բաց է, ձեր դեմ կա երջանկություն, ձեր դեմ կա հաջողություն, մի վախեցեք, առաջ գնացեք, Աստծո ձեռը ձեր վրա է, դուք ունեք անձնական երջանկություն։ Իրինա, 23 տարեկան, ինչ է սպասվում։ Իրինա, 23 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի Իրինա, ձեր վրա թուղթ ու գիր կա, որը փակում է ձեր հաջողության ճանապարհը։ Եթե դուք այս նեգատիվից չձերբազատվեք, սիրելի Իրինա, քանի գնա, այնքան բարդությունները կշատանան, կյանքի բոլոր ոլորտներում խնդիրները կշատանան, դուք կկանգնեք փակուղու առաջ, սիրելի Իրինա, մաքրեք այս նեգատիվը, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի լավ սպասումներ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Արթուր, 48 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Արթուր։ Սիրելի Արթուր, հաջողություն է ցույց տալիս և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Նարեկ, 20 տարեկան, անձնական։ Նարեկ, 20 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Սիրելի Նարեկ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Նարեկ, ձեր երազանքները, ձեր նպատակները կատարվելու են։ Տաթևիկ, 23 տարեկան, անձնական։ Տաթևիկ, 23 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Տաթևիկ, բայց այդ խնդիրները ժամանակավոր է, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Սերոժ, 21 տարեկան, անձնական։ Սերոժ, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր Սերոժի համար։ Սիրելի Սերոժ, ձեր վրա մագիա կա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա հատուկ կախարդանք է կատարված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք և անձնական երջանկություն կլինի։ Ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, մաքրեք և կլինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Հովո, 42 տարեկան, անձնական։ Հովո, 42 տարեկան, անձնական։ Սիրելի Հովո, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ճիշտ է, ձեզ թվում է, թե փակուղու առաջ եք կանգնած, մի վախեցեք, խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված, դուք այդ փակուղուց դուրս եք գալիս մոտակա, շատ մոտ ժամանակահատվածում, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Արմեն, 38 տարեկան, գործնական։ Արմեն, 38 տարեկան, գործնական։ Սիրելի Արմեն, ձեր վրա կա սիրային մագիա, ձեր գործնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի գործնական։ Սա նաև ձեր անձնականն է փակում, սիրելի Արմեն։ Խնդիրներ կա և ֆինանսական ոլորտում, խնդիրներ կա և անձնական ոլորտում։ Նորա, 20 տարեկան, անձնական։ Նորա, 20 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Նորա, ձեր վրա կա սիրային մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն և կլինի երջանկություն։ Փակված էր ձեր անձնականը, ձեր վրա կախարդանք կար, սիրելի Նորա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Այսօր ավարտում եմ իմ ուղիղ եթերը, սիրելիներս, ում որ չկարողացա այսօր պատասխանել, իմացեք, որ վաղը այս ժամին նորից մտնում եմ ուղիղ եթեր, ում որ չեմ կարողացել պատասխանել, կպատասխանեմ վաղը։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Եթե դուք ունեք հարևաններ, բարեկամներ, ընկերներ, ում որ պետք է էքստրասենսի, պայծառատեսի օգնությունը, թող իրենք նույնպես գրանցվեն իմ ալիքներին, իրենք նույնպես միանան այս ուղիղ եթերներին, տան իրենց վերաբերվող հարցերը, ես էլ մեծ ուրախությամբ այդ հարցերին կպատասխանեմ։ Անգին 45 տարեկան ընդհանուր, մեր Անգինին էլ պատասխանեմ ու ավարտենք։ Անգին 45 տարեկան ընդհանուր, կա դժվարություններ, կա խնդիրներ։ Սիրելի Անգին, ձեր տան վրա, ձեր տան վրա թուղթուգիր կա, և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված, ինչին ձեռ տալիս ես քանդվում է, ինչին ձեռ տալիս ես փլուզվում է։ Սիրելի Անգին, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր անձնականի վրա, ձեր գործնականի վրա կատարված այս մագիան մաքրեք և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն, ձեր կյանքը մի օրինակ է, մի օրինակ, հաճելի ոչ մի բան չկա, սիրելի Անգին։ Այսքանը, սիրելիներս, ավարտում եմ։ Հաջողություն, ցտեսություն։